կարգավորել են իրավական ուժ չունեցող փաստաթղթերով, մասնավորապես ռուս-թուրքական համաձայնագրով Մոսկվայում կնքված, մինչդեռ որևէ իրավական նորմ չկա, որը թույլ տա, որ երկու պետություններ պայմանագիր կնքեն երրորդ կամ չորրորդ պետության տարածքների վերաբերյալ. Եվ Կարսի պայմանագիրը, որը նույնպես իրավական ուժ չունի հայտնի նորմերի շրջանակներում. Այսինքն շատ կարևոր քայլ է արվելու, եթե արձանագրություններն ի վերջո ավերացվեն, այն փաստացի սահմանները, որոնք գոյություն ունեին Խորհրդային Միության և Թուրքիայի միջև, ճանաչվելու են առաջին անգամ միջազգային իրավունքի շրջանակներում որպես օրինական ուժ ունեցող սահմաններ Հայաստանի և Թուրքիայի միջև, սա մեկ։ Երկրորդ, առաջարկվում է ստեղծել այսպես կոչված ենթահանձնաժողով, այնտեղ ձևակերպում մի փոքր այլ է, ասվում է գիտական անաչառ ուսումնասիրություններ իրականացնելու նպատակով ստեղծել այդ հանձնաժողովը պատմական խնդիրները քննարկելու և լուծումներ առաջարկելու համար։ Ակնհայտ է, որ խոսքը գիտնականների մասին է, մինչդեռ նույնքան ակնհայտ է, որ գիտնականները միջպետական հանձնաժողովներում չէ, որ աշխատում են, նրանք աշխատում են համաժողովներում, գրքեր են տպագրում, հոդվածներ, քննարկումներ են անում, փաստարկներ են բերում և այլն, սա որևէ կապ չունի դրա հետ։ Եվ նույնքան ակնհայտ է, որ այդ ենթահանձնաժողովը, եթե ստեղծվի, շարունակաբար ինչ-որ հարցեր է քննարկվելու առանց որևէ արդյունքի գալու։ Թուրքիայի միանգամայն բավարարող լուծում է սա, որովհետև արդեն իսկ ակնհայտ է, որ կան երկրներ, որոնք այսօր էլ ասում են, այս վերջին երկու տարիներին համարյա, երբ այս գործընթացը գոյություն ունի, ասվում է, որ քանի դեռ երկու պետությունները միմյանց հետ բանակցում են, քննարկում են հարցերը, բնականաբար մենք չենք կարող միջամտել դրան, անդրադառնալով ցեղասպանության ճանաչման խնդրին։ Սա փաստ է և իրողություն է, սա որևէ մեկը ցավոք սրտի չի կարող ժխտել։ Եվ բնական է ենթահանձնաժողովի գոյության պարագայում այդ իրողությունը շարունակվելու է այնքան, ինչքան գոյատևելու է այդ ենթահանձնաժողովը։ Եվ թերևս դրանից է կեզրակացել դարձյալ մեջբերում անեմ ձեր խոսքից, որ անդրադառնալով Հայաստանի այսօրվա վիճակին նկատել եք, որ լուրջ կորուստներ ենք ունեցել գործընթացի ողջ ժամանակահատվածում, և եթե այսպես շարունակվի, առաջիկայում ևս նմանատիպ կորուստներ են սպասվում։ Իհարկե ակնհայտ է, որ ցավոք սրտի մենք կորուստներ ունենք ոչ միայն ցեղասպանության խնդրի հետ կապված, հայ-թուրքական արձանագրությունների այս գործընթացը հանգեցրեց նրան, որ մի շարք ուղություններով Թուրքիան ունեցավ հաջողություններ, կարևորվեց Թուրքիայի դերակատարությունը տարածաշրջանում, Թուրքիան կարողացավ հենց այդ գործընթացի շնորհիվ էապես բարելավել իր հարաբերությունները Ռուսաստանի, Միացյալ Նահանգների, Եվրամիության հետ։ Ներեցեք ձեզ ընդհատեմ, սակայն նույն բանն էլ Հայաստանի մասին ասում, որ Հայաստանի հեղինակությունն էլ կտրուկ բարձրացավ միջազգային ասպարեզում և այլն, ինչ որ ներասացիք Թուրքիայի մասին։ Գիտեք, Հայաստանում ցավոք սրտի մարդիկ հաճախ երբ խոսում են, բարերի հետևում ոչինչ չեն տեսնում, օրինակ ասում են ժողովրդավարության, երբ խնդրում ես բացատրել, թե ինչ է դա նշանակում, ինչ կոնկրետ դրսևորումներ ունի, մարդը չի կարողանում ասել, նույնը հեղինակությունն է, նույնը տարբեր այլ հարցեր։ Այնպես որ եթե որևէ մեկը հայտարարում է հատկապես Հայաստանում, որ Հայաստանի հեղինակությունը բարձրացել է, նա պիտի կարողանա դա հաստատող փաստեր բերել, որտեղ և որ գործընթացում է դա դրսևորվել։ Դժբախտաբար այդպես չէ, ճիշտ հակառակը։ Այս ամենը ցույց տվեց, որ Հայաստանում անվերապահորեն կատարվում է այն ամենը, ինչ թելադրվում է Ռուսաստանից և Միացյալ Նահանգներից, անվերապահորեն, մինչդեռ Հայաստանը ուներ եզակի հիանալի հնարավորություն, որովհետև երբ 2008 թվականին ռուս-վրացական պատերազմը ավարտվեց, հնգորիա պատերազմը, Հարավային Կովկասում ստեղծվեց եզակի մի իրավիճակ, Վրաստանը այլևս գտնվում էր արևմուտքի լիակատար կամ Միացյալ Նահանգների լիակատար ազդեցության ներքո, և պայքարը Միացյալ Նահանգների և Ռուսաստանի միջև էապես սրվեց, որովհետև Միացյալ Նահանգների համար լավ հնարավորություն առաջացավ ներգրավելու իր կողմը
տարածաշրջանի մյուս երկու պետրություններից որևէ մեկին, Հայաստանին կամ Ադրբեջանին, եւ այդ ժամանակ կունենար լիակատար ազդեցություն հարավային Կովկասում։ Ռուսաստանն էլ պիտի կարողանար պահպանել Հայաստանի եւ Ադրբեջանի վրա իր ազդեցությունը, ել չեմ ասում, որ պիտի ջանար հետ բերել Վրաստանի։ Վրաստանը իր նախքին կարևորությունը էապես կորցրեց, որովհետեւ նախքինում քանի դեռ չէր հայտնվել լիարժեք արևմուտքի ազդեցության ներքո, Վրաստանը ուներ կոնկրետ դերակատարություն։ Այս պահին կարող էր Հայաստանը դառնալ կարևոր դերակատարություն ունեցող երկիրը, նուրբ գործընթաց վարելով այս բոլոր խնդիրների հետ կապված։ Ընդ որում ուզում եմ ուշադրություն հրավիրել մի բանի վրա, որ Վրաստանի այս ընթացքը հասավ իր վերջնակետին, երբ գործի դրվեց հակամարտություններից երկուսի հետ կապված մի սխեմա կամ մի ծրագիր, խոսքը Աբխազիայի եւ Օսեթիայի, իհարկե Օսեթիայով սկսվեց դա, բայց ի վերջո, այսպես ասած, ցանկացալուծվեց երկու խնդիր։ Տարածաշրջանում, հատկապես Հայաստանին ու Ադրբեջանին վերաբերող, կա եւս երկու խնդիր։ Դա հայ-թուրքական հարաբերություններն են եւ Ղարաբաղյան խնդիրն է, եւ որպեսի յուրաքանչյուրը կարողանա իր կողմը գրավել այս երկու պետություններին, որ կամ Միացյալ Նահանգների համար գոնե նրանցից մեկին, անհրաժեշտ էր էապես ակտիվացնել այս գործընթացը հայ-թուրքական եւ Ղարաբաղյան հակամարտության հետ կապված, որովհետեւ այդ ժամանակ է, որ պետությունները անում են ավելի վճռական քայլեր, եւ դա է, որ հնարավորություն է տալիս ավելի մեծ դերակատարություն ունենալու։ Եթե ուշադիր հետևեք այդ ընթացքում Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգների քայլերին տարածաշրջանի հետ կապված, ապա ակնհայտորեն կտեսնեք այդ մեղմ ասած մրցակցությունը։ 2008 թվականի նոյեմբերին Ռուսաստանը փորձեց քայլ անել եւ ցույց տալ, որ Ղարաբաղյան հակամարտության գործում ինքն է առաջատարը, խոսքը այդ Մայնդորյան այսպես կոչված հռչակագրի մասին է։ Իդեպ դա առաջին փաստաթուղթն էր, որը ստորագրել է Հայաստանը, որտեղ գրված է, որ խնդիրը պետք է կարգավորվի, Ղարաբաղյան խնդիրը, Հայաստանի եւ Ադրբեջանի նախագահների բանակցությունների շնորհիվ, այսինքն Ղարաբաղը ընդհանրապես այստեղից դուրս թողնվեց։ Բայց սա ավելի շուտ ֆորմալ մի քայլ էր։ Միացյալ Նահանգները մի փոքր, եթե այդտեղ կարծեցին խաղաղ կարգավորումից եւ գիտեք, խաղաղ կարգավորումը բոլորի պարտականությունն է, սա եւ Հելսինկիան եզրափակիչ ակտի 10 սկզբունքներից մեկն է, իդեպ նաեւ Մադրիդյան սկզբունքներում, որտեղ 3 սկզբունք վերցվեց Հելսինկիան։